Անցած երկու տարվա ընթացքում COVID-19-ի դեմ Պակիստանյոց ստանալը դարձավ Ամերիկացիների միջև տարաձայնության առարկա, ասում է հայտարարակման մեջ Ամերիկայի Ժնի Ռուսական ծառայության ներկայացող Կարին Նեբաֆրաջանը։ Կան ինտերնետային հարթակներ, որտեղ ամոթի սյունին են գամվում նրանք, ովքեր հայжаրվել են պատվաստվելուց։ Մյուս կողմից հայտնի է, որ բռնուցահասպառնալիքներ են հնչեցվել Պաղստանյա թերի ապշպանների եւ հանրային առողջության ֆորցագետների հասցեին, որոնց Թվում է նաեւ Էնտոնի Ֆաուչին։ Փաստը մնում է փաստ, սակայն որ COVID-19 ամենաուժեղ հարվածը հարվածել ընդ պատվաստվաստերին, բայց այդ փաստը կարծես թե որևէ կերպ չի արձանագրվում։ Այնինչ մենք տեսնում ենք վիրուսի հետ կապված խիստ քաղաքականացված թեմա է, որը բորբոքում բոր է մարդկանց տրամադրությունները, խմբավորելով նրանց Ելգերիշ խող ձևերից մեկը, որով մարդիկ էմոցիոնալ կերպով արձագանքում են իրենց խմից դուրս գտնվող անծանս տարապանքների նկատմամբ, որով է կարեկցանքի բացակայությունն է, իսկ ցայրը հեր դեպքում նույնիսկ աջուկի զգացմունքներ սերուում խմից դուրս անդամների ցավի նկատմամբ։ Մայլենդի թոշակառու Լինդա Մերսերը ի սկզբանե դեմ էր COVID-19-ի պատվաստանյութ ստանալուն, ասում էր, որ իր մտահոգությունն առաջացել է պատվաստանյութի մշակման մասշտաբ, օգակառությունից, հարազատներից եւ նախկին ցորսընկերներից, որոնք իսում էին նրա դեր հավատությունը։ Բայց դա փոխվեց 2021 թվականի կեսերին, երբ Մերսերը հիվանդացավ կորոնավիրուսով։ Մերսերը մի քանի շաբաթ անցկացրել հիվանդանոցում, ապա ինվելուց հետո նաև նրա անվտանգի անդամները պատվաստվել էին it made me say դայն ստիպած մտածել որ անդրաժեշտ է պատվաստվեր որովհետև եթե պատվաստանյութը կարող է փրկել այնպիսի հիվանդությունից որով ես հիվանդացա ապա կնախընտրեմ պատվաստվել քան նորից վարակվել կូវիդ-19-ով Մասնագետներն ասում են, որ Մերսերի պատմությունը ցույց է տալիս, թե ինչպես պատվաստանյութի հակառակորդները կարող են փոխել իրենց հայացքները։ Ամենայն դեպքում հոգեբանական տեսանկյունից դรามաբանական է, որ հակապատվաստվողները ավելի մեծ ուշադրություն կդարձնեն իրենց համախոհի պատմությանը քան նորությունների նրա մասին թեորական ականի մարտը մանում COVID-19-ից կամ որքան արդյունավետ է պատվաստանյութը։ Պնդում է պրոֆեսոր Վալդես Սոլոն։ Բրիգամյանգի համալսանում կատարված ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ անձնական պատմությունները ավելի շատ են նպաստում պատվաստ որ ովքեր դեմ էին պատվաստանյութին հարցազրույց վերցրեցին այն մարդկանցից ովքեր հիվանդացել էին։ Իվերչո ուսանողների մոտավորապես 70% -ը փոխել է իր կարծիքը պատվաստումների վերաբերյալ։ Փորձագետներն ասում են, որ սա հուշում է, որ քրթությունն ավելի մեծ նշանակություն ունի պատվաստման կատմոկ վերաբերմունքը փոխելու համար, քան հանրային քննադատությունը։ Կարինե Բավրաջան, Արամ Ավետիսյան, Ամերիկայի ժայը Վաշինգտոն։